Երկչուհի դերասանուհի Արփի Գաբրիելյանն Instagram-ի էջում վերջերս հարց ու պատասխաններ կազմակերպել հետևորդների հետ։ Նրանք հետաքրքրվել են, թե արդյոք նա կպատկերացներ, որ կամ ուսնանա Մihran Tsarukyan-ի հետ։ Երկչուհին էլ պատասխանել է. «Անկեղծ ես չեմ պատկերացրել, անգամ մտքովս չէր անցնում, բայց կյանքը հետաքրքիր էր, անսպասելի ու սիրուն զարգացումներով»։ Գրել է Արփին հրապարակելով Մihran-ի հետ լուսանկար։ Հետևորդները նաև հետաքրքրվել են, թե արդյոք զույգը չի ցանկանում դուստր ունենալ։ «Շատ են կուզում», պատասխանել է նա հրապարակելով իրենց ֆորթու Ռոբերտի հետ լուսանկար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։